Այսօր հոկտեմբերի 28-ին Տեղի է ունեցել Բարգավաչ Հայաստան Կուսակցության Քաղաքական խորհրդի նիստը, որը նախագահել է Կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը։ Նիստի ընթացքում որոշում ay կայացվել Կուսակցության քաղաքորթի անդամներ՝ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնփիաժանին, Ազգային ժողովի տարածաշրջանային եւ Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաշողովին նախագահ Միքայել Մայքոմյանին, Ազգային ժողովի Բարգավաչ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանին, Բարգավաչ դաշնության մայրաքաղաք Մոսկվա։ Հաշվի առնելով Բարգավաճ Հայաստան ու Ռուսաստանի իշխող Եդինայա Ռոսիա Կուսակցությունների միջև երկարամյա գործակցությունը, Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը որոշում է կայացրել հրատապ կարգով միջկուսակցական մակարդակում մակ գործընկերների հետ քննարկել Արցախում եւ Հայաստանի սահմաններին ստեղծված ցաներ իրավիճակը։ Ռազմավարական գործընկերների հետ քննարկման առարկա են դառնալու ինչպես թուրք-ադրբեջանական ահաբեկչական տանդեմի կողմից սանձազերծված պատերազմին, այնպես էլ այս պատերազմ գրավածության եւ Թուրքիայի միջոցով ադրբեջանական բանակը միջազգային ահաբեկիչներով զինելուն վերաբերող հարցը Գագիկ Ծառուկյանը եւս մեկ անգամ վերահաստատել է որ անհրաժեշտ է օր առաջ վերականգնել Հայաստանի Հանրապետության դարավոր բարեկամ եւ բնական դաշնակից Ռուսաստանի Դաշնության հետ լիարժեք հարաբերությունները քանի որ տարածաշրջանում անվտանգության միակ երիաշխարը հենց ռուս